Մինչ շարունակենք հարց ու պատասխանը, ձայնը տրվում է հաշվի չհանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին։ Քվեարկության հարցունքները ազգային ժողովին ներկայացնելու համար համեցեք պարոն Բաբայան։ Շնորհակալություն։ Մրցութային խորհրդի որոշման հիման վրա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի թափուր պաշտոնում առաջադրվել է Մարիամ Գալստյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 67-ը։ Քվեատուփում առկա էր 67 քվեաթերթիկ, անվավեր չկար, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Մարիամ Գալստյան, կողմ 66, դեմ 1։ Շնորհակալություն։ Այսպիսով որոշումն ընդունված է, շնորհավորում ենք։